Սա ցույց է տալիս, որ պետությունը բռնազավթված է իշխանության կողմից։ Մենք պետք է մի բան տարբերենք, էլի, պետք է պետություն եւ իշխանություն հասկացությունները, քաղաքական իշխանություն հասկացությունները չնույնականացնենք, չի կարելի այդպես։ Անկախ նրանից, թե քաղաքական իշխանությունը ովքեր են, ինչ գաղափարներ ունեն, ինչ տեսիլներ ունեն, ինչ մտքեր ունեն, ինչ ցանկություններ ունեն, պետական կառույցները, պետական մեքենան որոշակի օրենքներ, գրված կանոններ, սկզբունքներ կան, որոնց շրջանակում պետք է գործեն եւ այդ շրջանակից պետք է դուրս չգան։ Տվյալ դեպքում, երբ որ պետական կառույցին տրվում է ապօրինի հրաման, քաղաքական ենթատեքստ ունեցող, քաղաքական հիմքեր ունեցող, քաղաքական դրդապատճառներ ունեցող ապօրինի հրաման է տրվում, եւ այդ ապօրինի հրամանը կատարվում է պետական մարմնի կողմից, դա ցույց է տալիս, որ պետությունը եւ իշխանությունը նույնականացված են, այսինքն պետությունը բռնազավթված է քաղաքական իշխանության կողմից։